We are deeply concerned by each one of these cases. ԵԱՀԿ-ում Միացյալ Նահանգների դեսպան Դանիել Բաերը Ազատ Եվրոպա Ազատություն ռադիոկայանի հետ զրույցում խորը անհանգստություն է հայտնել Ադրբեջանի քաղաքական բանտարկյալների կապակցությամբ։ Դեսպանն ուշադրություն է հրավիրել հանգամանքին, որ այդ գործերի յուրաքանչյուրում ներգրավված են հայտնի մարդիկ։ Those people are smart. They're committed to the future of their country. They are patriots. They want to Նասել է, որ հարցերից մեկն այն է, որ անձամբ բախվում է իր հիշողություններին, կապված Բաքու այցելությունների հետ, երբ հանդիպում էր հիմա բանտարկվածի կարգավիճակ ունեցող մարդկանց հետ։ Դանիել Բայերն ասել է, որ այդ հիշողություններն իրեն ստիպում են մտածել։ Այդ մարդիկ խելացի են, նրանք ցանկանում են կառուցել ավելի ուժեղ, ավելի բարգավաճ, ավելի ժողովրդավարական Ադրբեջան, գնահատելով ներկայումս Ադրբեջանում քաղաքական եւ քաղաքական քաղաքական ակտիվություն դուրսևորող անձանց նկատմամբ շարունակվող հետապնդումներն ու բանտարկությունները ԵԱՀԿ-ում Միացյալ Նահանգների դեսպանն ասել է. People like Khadija, people like Rasul Jafar, people like Integem Aliyev, people like the Yunuses. Սա Միացյալ Նահանգների մասին չէ, Ադրբեջանի մասին է։ Խադիջա Իսմայելովայի, Ռասուլ Ջաֆարովի, Ինտիգամ Ալիևի, Յունուսների նման մարդիկ, նրանք այն մարդիկ են, որ հավատում են իրենց երկրի ավելի լավ ապագային եւ նրանց բանտում պահելը շատ մեծ կորուստ է, ասել է դեսպանը։ These are front and center on every issue because we're very Դեսպանը նաև հիշեցրել է մի շարք երկրների հետ համագործակցելու պատրաստակամության մասին, այդ թվում նկատի ունենալով Ադրբեջանի հետ ավելի սերտ հարաբերությունների պայմանը, վերացնել մարդու իրավունքները եւ հիմնարար ազատությունները հարգելու բոլոր խոչընդոտները։